Իրենք վախենում են իրականում ճիշտ խոսքից, ասեմ ավելին, իրենք վախենում են սուր խոսքից, հա, իրենք վախենում են ոչ թե իրենց գրպանային, հա, սիկողտիշներից, ովքեր որ ասում են Նիկոլը ճիշտ է, լավը չի, բայցերով են խոսում, այլ են մարդկանցից, ովքեր ասում են, որ Նիկոլ Փաշինյանը պետք է հեռանա, իշխանությունը պետք է հեռանա, եւ կա մի պարզ իրողություն, որ կան այս գործընթացը շարունակվի, իրենք քանի օգուտ կարող են կարգավորել, ձերբակալել, տարատեսակ սանկցիաներ կիրառել, դատել, բայց դրանց իրողությունը չի փոխվել, չի փոխվել այն իրողությունը, որ հայ ժողովուրդը, BSS պայն կարող ասել հավաքական հայ ժողովուրդը, որովհետև արդեն այն ցուցանիշները, այն մարդկանց դրամատությունները թույլ են տալիս ասել, որ դեմ են Նիկոլ Փաշինյանի քաղաքականությունը, քաղաքականությանը, դեմ են Նիկոլ Փաշինյանին եւ բնականաբար չեն կարող, հա, իրենք ոչ հայ ժողովրդին կալոնավորել, չեն կարող ոչ ժողովրդին ասել, գիտեք, դուք մի ասեք, որ մենք վատ ենք, մի ասեք, որ մենք հանձնում ենք, մի ասեք, որ մենք հակահայկական քաղաքականություն ենք վարում, իրենք այդքանը չեն կարող, այդքանը չեն կարող անել, այլ հարցը, որ նման գործողությունները իրենք փորձում են իրենց պատկերացումով մարդկանց վախեցնել, բայց ժամանակը ու փորձը ցույց է տալիս, որ ընդհակառակը մարդիկ տեսնելով այդ ամենը ավել են ոգևորվում եւ բնականաբար Հայաստանում չկա այնպիսի բանդ, որը ողջ ժողովրդին տեղավորի եւ որպես այդպիսին իհարկե պետական առումով մենք այս պահին բարդակության մեջ ենք հակահայկական իշխանության, բայց ինչ որ պահից արդեն բարդակության մեջ լինելու է հենց այդ հակահայկական իշխանությունը։